անկանխիք թե անկանխիք ստանալ կեսաթոշակը կամ նպաստը Հայաստանում ընդրում է քաղաքացին, բայց վճարման գործընթացն ավելի բարդ լավելու նպատակով կառավարությունը նախաձեռնել է օրենսդրական փոփոխություններ։ Հուրիսի 1-ից Երևանում, Գյումրիում եւ Անահזורում կեսաթոշակը եւ հաշմանդամության ղերագրողին կորցնեն ու նպաստները կտերվեն անկանխի կերանակով։ Դեմքի որ առաջին անգամ այսօր այս կնուլիսի 1-ից մենք պիտի անկանխի կերանակով վճարում կատարենք։ Առաջին անգամ ընդհանրը այն է, որ Որոշ խմբի կեսաթոշակառուներն ու պաստառուներ այլևս չեն կարող ընտրել եղանակ կանխիկ թե անկանխիկ։ Նրանք կարող են ընտրել անկանխիկ եղանակով վճարներ կատարող կազմակերպությունը։ Խաղացին իր կեսաթոշակը կամ նպաստը կարող է ստանալ բանկերի եւ ազգային օպերատորի Հայփոստի միջոցով, որը էլեկտրոնային փոխհասցության ներդրմամբ միանում է բանկերին, բայց օręնքը սահմանում է նաև բացառություններ։ Առաջի երկրորդ խմբի հաշմանդամը կամ 75-ից բարձր տարիքի տեղը շարժման ֆխնդիր ունեցող անձը ում հարմար է որբիսի գումարն աստանատանը եւ չդիմի վճարող կազմակերպություն մենք իրենց ասում ենք ընտիր գազագերպությունը Համակարքի ներդրումը կկատարվի փุลային եղանակով ոչ ոք բոլոր համայնքներն են պատրաստ անկանխի եղանակով ծառայություններ մատուցել նշում է գալստյանը Հայաստանի մյուս խոշոր քաղաքներում համակարգը կներդրվի 2022-ի հունվարի 1-ին 1000-ից ավելի բնակիչ ունեցող գյուղերում 2023-ին իսկ ոչ ավելի 1000 բնակիչ ունեցող գյուղերում 2024-ին ważanvats այս քնորեզությամբ արդեն իսկ 4 փุลով ոստիկի 1-ից խոսքը կվերաբերի բացառապես Երևան Գյումրի Վանաձուր քաղաքների շահառուներին շուրջ 56000 շահառուներ ունենք, որոնց հունիս ամսվա դրությամբ իրենց կեսաթոշակը ստացել են կանխիկ եղանակով, որոնց տարիքը չի գերազանցում 75-ը եւ որոնք չեն հանդիսանում Արաչի երկրորդ խմբի հաշմանդամն է։ Հունվարի 1-ից Հայաստանի 3 մեծ քաղաքներում՝ Կենսաթոշակի դիմաց քաղաքացիներին առաջարկվել է անկանխի կեղանակը։ Իսկ Երևանի, Գյումրիի ու Վանաձորի կենսաթոշակառուները, ովքեր դեռևս գումարը ստանում են կանխի կեղանակով, պետք է մինչև հուլիսի 1-ը դիմեն ցանկացած տարածքային բաժին ու ընտրեն կազմակերպությունը, որի միջոցով կստանան իրենց կենսաթոշակն ու նպաստը։ Եթե ինքը հաշվառված է Երևանում, բայց ամառը գնացել է ազգականների տուն չգիտեմ որ գյուղն որը շատ զով է շատ հով է պետքի գահ հասնի Երևան թող մոտակա տարածքային բաժինը որտեղ որ կլինի այդ դիմումը ինքը ներկայացնել։ Դիմումները հնարավոր է ներկայացնել նաև բանկ կամ Հայփոստ, բայց այս դեպքում քաղաքացին պետք է դիմի այսօր եւ երկու շաբթի, որբեսի բանկերը ու ազգային օպերատորը հասցնեն տվյալները փոխանցել նախարարությանը։ Եթե քաղաքացիները չհասցնեն ընտրել որևէ կազմակերպություն, ընտրությունը կկատարի նախարարությունը։ Կենսաթոշակառուն, կենսաթոշակը ստանում է ամբողջությամբ, նա որևէ կոպեկ, որևէ գումար չպետք է վճարի ոչ բանկին, ոչ հայփոստին անկախ վճարման եղանացից բանկում կեսաթոշակային հաշիվները բացում ու սպասարկում են անվճար կանխիկացման տոկոսների պարագայում էլ គիրառվում են զեղչեր րոզա խաչատրյան լուրեր